Բարձր սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, այսօր արդեն հունիսի 21-ն է, օրը կիրակի է, դրա համար շատ տեղեկություններ չկան Հայաստանից վերջին օրերին շատ ենք խոսել, առաջարկում եմ հիմա խոսել, թե ինչ է տեղի ունենում Իրանի շուրջ եւ Ուկրաինայի, քանի որ թե Իրանի շուրջ եւ թե Ուկրաինայի շուրջ հիմա իրոք որ պատմական իրադարձություններ են տեղի ունենում։ Այսօրվա հետաքրքիր լուրերը մենք ստանում ենք Քրիմից եւ Շվեյցարիայից։ Շվեյցարիայում, ինչպես գիտեք, քառակողմ բանակցություններ են ընթանում Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Քաթար, Պակիստան եւ Իրան եւ քիչ առաջ տեղեկացանք, որ այդ բանակցություններին մասնակցում է իրանական կողմից արտգործնախարար Աբբաս Արաքչին, ինչպես նաեւ խորհրդարանի ղեկավար Ղալիբաֆը ամերիկյան կողմից ներկայացնում է ամերիկյան կողմը ներկայացված է պետքարտուղարի մակարդակով, շատ լավ է, որ դիտկողները եւ մնացածները հիմնական ներկայացուցիչները չեն այդտեղ, ինչպես որ հաճախ վերջին ժամանակներս լինում էր դա, եւ դրանից բացի պակիստանյան կողմը բանակցություններին ներկայացված է վարչապետի եւ Մունիրի մակարդակով։ Դա շատ հետաքրքիր բանակցություններ են։ Կարևոր է նշել, որ Իրանի զինված ուժերից ստացանք հայտարարություն, որ Իրանը կրկին փակում է Հորմուզի նեղուցը, այսինքն նախքան այդ բանակցությունների սկիզբը մենք ստացանք տեղեկություն Իրանի զինված ուժերից, կենտրոնական շտաբից, որ Իրանը փակում է Հորմուզի նեղուցը ի պատասխան իսրայելյան գործողությունների Լիբանանում։ Իմիջիայլոց տարբեր հակասական տեղեկություններ ունեն, կարծես թե Իսրայելը համաձայնվել է հրադադարի, հետո լսում ենք հրադադարի խախտումների մասին, դրա համար էլ Իրանը որոշել է դերևս կանգնեցնել Հորմուզի նեղուցում նավագնացությունը ազատ։ Ինչպես արդեն նշեցի, Իրանի զինված ուժերի կողմից նշվում է, որ սա համաձայնագրի խախտման առաջին պատասխան քայլն է Իրանի կողմից եւ եթե ագրեսորը շարունակի կծրագրվեն եւ կիրականացվեն լրացուցիչ քայլեր։ Հստակ ակնարկը այն է, որ մենք կրկին կարող ենք հարված հասցնենք Իսրայելին։ Դրանից հետո մենք տեսանք Իրանի արտգործնախարարի խոսնակ Էմիլ Բաղայի հայտարարությունը այն մասին, որ իրանական կողմը այնուամենայնիվ որոշել է մասնակցել բանակցություններին Շվեյցարիայում եւ նա ասում է, որ մենք չենք ստորագրել համաձայնագիրը, որպեսզի այն խախտվի, որ այն չկատարվի։ Մեր սկզբունքն է, իրանական կողմը ասում է, պարտավորության դիմաց։ Արդեն պարզ է, չէ՞, ինչ ձևով է ներկայացել իրանական պատվիրակությունը բանակցությունների, փակելով Հորմուզի նեղուցը եւ պահանջները ներկայացնելով փաստացի։ Եվ այդ фоնին նախքան Շվեյցարիա մեկնելը Ջեյդի Վենսն հայտարարել էր, թե չի տեսնում այնպիսի տեղեկություններ կամ այնպիսի իրավիճակ, որը հուշում է, թե Հորմուզի նեղուցը փակ է։ Դրանից բացի մենք ստացանք շատ արագ նաև Թրամփի հայտարարությունը, հաղորդագրությունը եւ նա էլ փաստացի չի բացառել, որ ապագայում Ամերիկայի Միացյալ Նահանգները փող չեն վերցնելու տանկերներից, որոնք որ անցնում են Հորմուզի նեղուցով։ Ասում է այս պահի դրությամբ փող չենք վերցնելու 60 օր միանշանակ, հետագայում նույնպես ծրագրեր չունենք, բայց կարող է եւ այնպես ստացվել, որ փող վերցնենք։ Չգիտեմ, մեկ գրվում ես, երբ որ լսում ես Թրամփի հայտարարությունները, ասում ես ինչ է ասում այս մարդը, բայց հիշեցնեմ, Թրամփը մեզ ձեռնտու է։ Շատ հարցերով մեզ ձեռնտու նախագահ է եւ ես միանշանակ կարծում եմ, որ Թրամփի իշխանության օրոք մենք կարող ենք նոր ինստիտուցիոնալ մակարդակի հասնել հայ-ամերիկյան հարաբերությունները, արդեն իսկ հասցվել են, բայց դեռ շատ ունենք աշխատելու։ Ինչպես արդեն նշեցի, Շվեյցարիայում մեկնարկել են բանակցությունները, արդեն քառակողմ բանակցությունները եւ այդ բանակցությունների ժամանակ էր, որ մենք տեսանք նաեւ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի հայտարարությունը այն մասին, որ Իրանը մտադիր չէ ատոմային ռումբ ստեղծել, մենք երբեք չենք հրաժարվի ուրանի հարստացման իրավունքից եւ մյուս կողմը ստիպված կլինի նույնպես ընդունել դա։ Այսինքն, երբ որ բանակցությունները ընթանում էին կամ պետք է մեկնարկեին, նայած թե մենք ստացել հաղորդագրությունը, բայց մոտավորապես այդ ժամանակահատվածում մենք ստացանք այդ հաղորդագրությունը Իրանի նախագահի կողմից, որ Իրանը չի հրաժարվելու
ուրանի հարստացումից եւ հակառակ կողմը նույնպես պարտավոր կլինի ընդունել։ Սակայն ահա ամենավերջի եւ թարմ տեղեկությունը այն է, որ Այլ Արաբիան է մեզ տեղեկացնում եւ դա Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իրանի մասին երրորդ արդեն պայմանավորվածությունների մասին է, որի համաձայն Իրանը համաձայնվել է իջեցնել ուրանի հարստացման մակարդակը։ Այդ մասին հայտարարել է Պակիստանի արտգործնախարար Իսխակ Դարը հարցազրույց տալով Այլ Արաբիային։ Նրա խոսքերն է մեջբերում Այլ Արաբիան, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պնդում էին, որ հարստացված ուրանը պետք է դուրս բերվի Իրանից, բայց ի վերջո եկան այն եզրահանգմանը եւ այնպիսի որոշում կայացվեց, որի համաձայն Իրանը նվազեցնելու է ուրանի հարստացման մակարդակը։ Պետք է տեսնենք նաեւ ամերիկյան կողմի հայտարարությունը, իրանական կողմի հայտարարությունը, որ ավելի լավ հասկանանք, թե ինչ է տեղի ունենում, բայց ահա այսպիսի հայտարարություն մենք ունենք այս պահի դրությամբ Շվեյցարիայից։ Եվ ինձ համար անկեղծ ասեմ, պարզ էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ որ մի ձևով հասնելու են իրենց նպատակին, այսինքն ամենակարևոր նպատակը այն է, որ Իրանը չպետք է ունենա ատոմային զենք, եւ այդ հարստացված ուրանը կամ պետք է ոչնչացվի, կամ պետք է դուրս բերվի, կամ այն պետք է իջեցվի, այսինքն դրա մակարդակը, հարստացված ուրանի մակարդակը, որ հասցվել էր եւ մոտեցվել էր ատոմային ռումբ ստեղծելու հնարավորությանը, այդ ուրանի մակարդակը պետք է իջեցվի, որպեսզի այն ծառայի միայն խաղաղ նպատակների։ Տեսնենք, իրոք շատ հետաքրքիր են այս զարգացումները Իրանի շուրջ։ Անպայման լայքերը դրեք եւ շարունակում ենք։ Հաջորդ թեման Ուկրաինան է, սիրելի հայրենակիցներ։ Այսօր տեղեկություն ստացվեց, որ մասսայական գրոհ է տեղի ունեցել Ղրիմի վրա։ Բռնագրաված Ղրիմի վրա Ուկրաինան արձակել է բազմաթիվ դրոներ։ Եվ ոչ միայն Ղրիմը, այլ նաև Կրասնոդարի շրջանը նույնպես ուկրաինական դրոների հարվածի ներքո են եղել, բայց ամենակարևոր թիրախը եղել է Ղրիմի կամուրջի սկիզբը եւ վերջը, այսինքն ծովի այն հատվածը, որտեղ որ Ռուսաստանի Դաշնությունը կենտրոնացուցել էր հակաօդային պաշտպանություն եւ դրանից բացի նավթ էր տեղափոխում։ Այս պայդրությամբ Պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի Դաշնության տեղեկացնում է, որ իրենց հաջողվել է Ղրիմում, Ազովում եւ Սև ծովի վրա ոչնչացնել ուկրաինական 239 դրոն։ Հետագայում մենք ստացանք տեղեկություններ, որ Կերչի նավահանգիստն է այրվում, մի քանի տանկեր է այրվում նավթով, դրանից բացի կան տեղեկություններ, որ Ղրիմում անընդհատ լույսերի անջատումներ են։ Ամենայն հավանականությամբ դա կապված է նրա հետ, որ էլեկտրական ապստանցիաների նույնպես հարված են հասցրել եւ դրանից բացի նավթ գրեթե չկա Ղրիմում, նույնիսկ ռեզերվային պաուստային այդ նավթն է ավարտվել Ղրիմում։ Սևաստոպոլից կա նույնիսկ պաշտոնական տեղեկացում այդ մասին։ Միխայել Ռազվորոժաև իրենց գուբերնատորն է տեղեկացնում այն մասին, որ Սևաստոպոլում մտցնում են ժամանակավոր լույսի անջատումներ։ Դրանից բացի կան նույնիսկ տեղեկություններ այն մասին, որ ինտերնետը ամենուր չէ, որ կա Ղրիմում, եւ Ղրիմում նկատվում են նաեւ ինտերնետի անջատումներ։ Դրանից բացի Կուբանի արտակարգ իրավիճակների արձագանքման շտաբի տվյալներով հունիսի 21-ից Կերչի նեղուցով լաստանավային ծառայությունները նույնպես ժամանակավորապես դադարեցվել են։ Ինչպես արդեն նշեցի, Ուկրաինան կարողացել էր այսօր հետաքրքիր եւ շատ կարեւոր հարվածներ հասցնել Կերչի նեղուցում գտնվող մի շարք նավերի եւ ոչ միայն նավերի, կարևորը Զելենսկի հայտարարությունն է այստեղ, որից որ մենք հաստատի տեղեկանում ենք, որ S-400 համակարգեր են խոցվել Զելենսկիի խոսքով իրենց դրոնները այսօր աշխատել են Ուկրաինայի սահմանից 300 կիլոմետր հեռավորության վրա։ Արդեն նշեցի S-400 համակարգեր են խոցել 4 ռադարային կայաններ եւ 2 Panzer S համակարգեր։ Զելենսկիի խոսքերով Ռուսաստանի էներգետիկ օբյեկտների դեմ հարվածները
Մեր ժողովրդի դեմ հարձակումների սա արդարացված պատասխան է։ Զելենսկիի խոսքերով այս գիշեր մենք երկարաժամկետ պատժամիջոցներ կիրառեցինք ռուսական ռազմական լոգիստիկայի նկատմամբ, նավթարդյունաբերության եւ օկուպանտների օդային պաշտպանության նկատմամբ։ Եվ այս ամենը պարզապես պատասխանն է մեր ժողովրդի դեմ ռուսական դաժան հարվածների։ Եվ այս ամենից ինչ է դուրս գալիս, սիրելի հայրենակիցներ, իմ պատկերացմամբ Ուկրաինան շատ պլանավորված ձևով գնում է դեպի Ղրիմի մեկուսացման։ Տեսնում ենք, որ Զելենսկին խոսում է S-400-ների չեզոքացման մասին, Panzer S համակարգերի չեզոքացման մասին, ռադարային համակարգերի, նավթային օբյեկտների նավթավերամշակման, էներգետիկ այլ օբյեկտների նկատմամբ հարվածներ են տեղի ունեցել։ Քիչ առաջ էլ ստացանք տեղեկություն, որ Զապորոժիայում երկաթուղային մի կարևոր հատվածի նույնպես հարված է հասցրել Ուկրաինան։ Եվ իմ պատկերացմամբ հաջորդ թիրախը առողջ տրամաբանության համաձայն պետք է լինի արդեն Ղրիմի կամուրջը։ Դուք պատկերացրեք, եթե Ղրիմում հիմա այս պահի դրությամբ մասսայական արդեն էլեկտրականության անջատումներ են, համատարած բենզին չկա, նույնիսկ ռեզերվային բենզինի պահոստներն են ավարտվել, ինտերնետի անջատումներ արդեն կան, դա նշանակում է, որ բավականին բարդ իրավիճակ է հասունանում Ղրիմում։ Եվ սա վկայում է այն մասին, որ Ուկրաինայի հնարավորությունները օր-օրի ավելանում են։ Բայց մենք տեսնում ենք ոչ adekvat հայտարարություններ Ռուսաստանի կողմից։ Ուշակովը ասում է, որ կարևոր չեն մեզ համար արդեն Անկորիջում տեղի ունեցած խոսակցությունները, պայմանավորվածությունները, մենք տրամադրված ենք նրան, որ մենք պետք է տանենք հաղթանակ, այսինքն Ռուսաստանը տրամադրված է հաղթանակ։ Իրականում ես արդեն չգիտեմ, թե ինչ ուղեղով են նրանք մտածում կամ ինչով են իրենք առաջնորդվում, երբ նման հայտարարություններով են հանդես գալիս։ Ես կարծում եմ, որ մեկ շաբաթից, երբ տեսնենք մենք Լուկաշենկոյի արձագանքը կամ չարձագանքելը Զելենսկիի վերջնագրին, որ պետք է հեռացնեն իրենք ծանր տեխնիկան Ուկրաինայի սահմանից, եթե դա չիրականացվի եւ Զելենսկին արդեն անցնի իր սպառնալիքների իրականացման, ես կարծում եմ, որ այդ ժամանակ շատ բան կփոխվի։ Հիմնականում այս կան այս պահի դրությամբ, այսօր մի փոքր կարճ հաղորդում ստացվեց։ Եթե երեկոյան լինեն կարևոր խոսելու թեմաներ, միանշանակ միասին նոր հաղորդում ենք պատրաստելու։ Առայժմ այսքանը, հաջողություն եմ աղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։